Artur Sarkisyan'ı hasarak mı kakatsı? Hasan berel tığırk. Etpisi mi metz kurt çi yeğil? Hıhcis varsınem berel. Ես իրոք այնտեղ ոչ մեկին չեմ ճանաչել։ Այն ինչ որ կատարվում էր ներսում, կատարվում էր ինձանից հեռու։ Այդտեղ հաց տանելու խնդիրը կար։ Մեր հաց բերողի հաց հանալ Պետությունը իր բոլոր պատկանման արմինների մակարդակում դրսևորել է անտարբերություն։ Աստծուն է հայտնի նրա մահվան զարգացում։ Ավելի ազատազրկված է այն անձը, որ ինքը ազատության մեջ չի կարողանում ունենալ այն հացը և տալ իր երեխային այն, ինչ որ ինքը երազում է։